Ծրագրերի բաժնի պետի պաշտոնակատար Անդրանիկ Սեդոյան։ Պարոն Սեդոյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Հարգելի ավականո անդամներ, գործընկերներ, ձեր քննարկմանն ենք ներկայացնում Երևան քաղաքի ավականո 2018 թվականի հոկտեմբերի 29-ի համար 10-ը որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 12-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետով, նորմատիվ իրավական ակտերի մասին 33-րդ և 34-րդ հոդվածներով Երևան քաղաքի ավականի որոշում է։ Երևանի քաղաքապետի 2018 թվականի հոկտեմբերի 29-ի Երևանի քաղաքապետարանի վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմների կառուցվածքը, հաստիկացուցակը, աշխատակիցների թվականակը, Երևանի քաղաքապետի նրա տեղակալների խորհրդականների օգնականների մամուլի քարտուղարի, քաղաքապետարանի աշխատակազմի աշխատակիցների վարչական շրջանների ղեկավարների, ղեկավարների տվյալների վարչական շրջանի ղեկավարների աշխատակազմի աշխատակիցների պաշտոնային դրույքաչափերը հաստատելու և Երևան քաղաքի ավականի 2018 թվականի հունիսի 16-16-ի որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին համար 10-ը որոշման երկրորդ հավելվածում կատարել հետևյալ փոփոխությունները։ Մասնավորապես կառուցվածքային ստորաբաժանումն է ճարտարապետության բաժնի ճարտարապետության քաղաքաշինության վարչության գլուխը շարադրել նախագծի հավելվածի և կառուցվածքային ստորաբաժանումների բաժնի քաղաքաշինական գործունեության հատուկ կարգավորման ծրագրերի բաժնի գլուխը շարադրել նույնպես հավելվածի։ Որոշման նախագիծը ներկայացվել է Երևան քաղաքի ավականու խմբակցություններին, միևնույն ժամանակ ներկայացնեմ, որ նախագծի հիմնավորումը Երևան քաղաքի որոշման ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է Երևան քաղաքի ավականու 2018 թվականի հոկտեմբերի 29-ի 10-ը որոշման մեջ լրացումներ կատարելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագծի, այսուհետև նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանված է հետևյալով. Հաշվի առնելով, որ Երևան քաղաքի ավականու 21 թվականի ապրիլի 20-ի 367-ը որոշման առաջին մասով արդեն իսկ սանվանվել են հիշյալ կառուցվածքային փոփոխությունները, սակայն որոշման երրորդ կետի համաձայն այն ուժի մեջ է մտնում Երևանի քաղաքապետի աշխատակազմի համայնքային ծառայության պաշտոնների անվանացանկում համապատասխան լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի համապատասխան իրավական ակտ ուժի մեջ մտնելուց պահից։ Երևան քաղաքի ավականու 2021 թվականի հունիսի 29-ի համար 422-ը որոշման ընդունման պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի համապատասխան իրավական ակտն ընդունված չի եղել, հետևաբար այդ որոշման մեջ տեղ չեն գտել որոշմամբ, ինչպես նաև նախագծով առաջարկվող փոփոխությունները։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի 21 թվականի օգոստոսի 12-ի 13:75 գահահրամանով ուժի մեջ են մտել որոշմամբ նախատեսվող փոփոխությունները, վերագրյալից ելնելով Երևան քաղաքի ավականու քննարկմանն է ներկայացվում սուսուին որոշման նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սեդոյան, հարցերի համար խնդրում եմ գրանցվեք։ Գրանցումը ավարտված է, ունենք մեկ հարց, Լևոն Զաքարյան։ Շնորհակալ եմ, պարոն Սեդոյան, խնդրում եմ ասեք, այս որոշումը ընդունելու դեպքում տվյալ աշխատողները ֆիզիկապես արդեն երբ կանցնեն աշխատանքի և երբ կհամալրվի մեր այդ ավելացված հաստիքները։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Զաքարյան, նախ նշեմ, որ արդեն իսկ այն դրույքաչափերում, որոնք որ կառուցվածքային փոփոխությամբ հնարավորություններ ընձեռվել նշանակումներ անել, արդեն ունենք համալրումներ որոշակի, բայց այն դրույքաչափերը, որոնք դեռ տարածքային նախարարության կառավարման նախարարության կողմից չէին հաստատվել, արդեն իսկ հաստատվելուց հետո աշխատակազմի ղեկավարի հետ քննարկվում է ստորաբաժանման բաժնի, կարելի ասել, աշխատանքային մակերեսի մեծացման հարցը այս պահին, որը կարգավորելուց հետո շատ արագ կերպով կունենանք արդեն համալրումներ, որովհետև ունենք արդեն որոշակի քննարկումներ մասնագետների հետ, որոնց և համապատասխան ընթացակարգերով բաժին ունենալուց և գույքով համալրելու պարագայում կարող ենք արդեն ներկայացնել մրցույթի։ Շնորհակալություն, պարոն Սեդոյան, արձագանքներ չունենք։ Հարակից զեկուցող ֆինանսավարական և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանիսյան։ Պարոն Հովանիսյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։
նախագծին տվել ենք դրական եզրակացություն, ինչպես նաև ավելեմ, որ նախագծի շուրջ նաև բովանդակային քննարկումներ է եղել, որի կարիքը տեսել են իմ քայլի գործընկերները, եւ այդ բովանդակային քննարկումների ընթացքում շատ հարցերի համար մեր համար ստացել ենք պարզաբանումներ, շատ հարցերի շուրջ պայմանավորվել ենք, որ ավելի ինտենսիվ աշխատենք հետագայում։ Կապված ընդհանրապես ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության աշխատանքների հետ եւ այսպիսով նաեւ դրանից հետո քննարկել ենք, ուրեմն հանձնաժողովի ժամանակ հաստատացուցակի ավելացումը եւ տվել ենք դրական եզրակացություն, այդքանով շնորհակալություն նաեւ ներկայացնելու համար, պարոն Սեդոյան, շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, հարցեր հարակի զեկուցողին չունենք, ելույթներ, խնդրում եմ ելույթների համար գրանցվել։ Ելույթներ նույնպես չունենք, խնդրում եմ գրանցվել քվեարկության համար։